Բարև ձեզ, սիրելի երեխաներ, ուսուցիչներ, ծնողներ։ Այսօր մի ներածական դաս կասկացնենք ստեղծարար մտածողություն առարկայից։ Ես թեթևակի կներկայացնեմ, թե ինչ է նշանակում ստեղծարար մտածողություն, ինչու է դա դասավանդվում քվանտում արդեն 3 տարի, եւ այնուհետեւ կանցնենք մեր դասը։ Եվ այսպես, ինչ է ստեղծարար մտածողությունը։ Ինչու նա անպայման պետք է ձևավորել եւ զարգացնել երեխաների մեջ։ Այսօր գաղտնիք չէ, որ մեծ մարտահրավերներ են նետված մարդկությանը եւ նոր փորձություններ են սպասում մարդկությանը եւ ստեղծարար միտք ունենալը անպայմանորեն ամենամեծ գրավականն է նոր փորձություններին դիմանալու համար, համաշխարային մարտահրավերներին դիմանալու համար։ Ստեղծարար մտածողությունը նաև նշանակում է կարողանալ ոչ ստանդարտ մտածել, կարողանալ երևույթին տարբեր կողմերից նայել, կարողանալ անսովոր իրավիճակներում երկեր գտնել, կարողանալ հաղթահարել մտածողության իներցիան, կարողանալ կողքից նայել երևույթին։ Այս բոլորը, ինչ որ ասացի, որոշակի օրինակներով ես կներկայացնեմ եւ ավելի պարզ կդառնա։ Ինչու եմ այս բոլորը ասում։ Այս բոլորը իհարկե մեր սաները գիտեն, քվանտականները, չորրորդ դասարանցիները գիտեն, ուղղակի ես մտածում եմ, որ տեսանյութը հնարավոր է, որ դիտեն նաև այլ մասնակիցներ, այդ պատճառով փոքրիկ կներկայացնեմ, հետո ինչպես նշեցի, կանցնենք մեր դասը։ Դպրոցում մենք սովորեցնում ենք տրամաբանական մտածողության հատուկ դասեր կան եւ հիմա ստեղծարար մտածողություն, դրանք իրար հակադրելի են, թե համադրելի են։ Երբեք չպետք է տրամաբանական մտածողությունը հակադրել ստեղծարար մտածողության, նրանք իրար համադրվում են։ Այնտեղ, որտեղ վերջանում է տրամաբանական մտածողությամբ առաջ շարժվելու հնարավորությունը, այդտեղ արդեն ստեղծարար մտածողությունը մի անգամ փրիչք է ապահովում, որից հետո դարձյալ տրամաբանական մտածողությունը սկսում է գործել։ Ինչպես զարգացնել ստեղծարար մտածողությունը։ Դա մի խնդիր է, որը միարժեք լուծում չունի եւ տարբեր մարդիկ տարբեր կերպ են դա պատկերացնում։ Իմ պատկերացմամբ ստեղծարար մտածողությունը հնարավոր է զարգացնել զրույց անելուկներով, դրանք հեքիաթներ են, հետաքրքրաշարժ զրույցներ են, առասպելներ, լեգենդներ, առակներ, որոնց միջոցով, ինչպես դասի վերջում ես արդեն կներկայացնեմ, հնարավոր է զարգացնել երեխայի մեջ ստեղծարար մտածողություն եւ ձևավորել։ Զվարթ տրամաբանության միջոցով հնարավոր է դա անել, խնդուկ ամենազարմանալի բաներից մեկը խնդուկների միջոցով կարելի անել, անսպասելի լուծումներ գտնել, որտեղ խնդուկի հիմնական իմաստը անսպասելի լուծում գտնելն է որևէ երևույթի մեջ։ Հանելուկներով, առածներով, դարձվածներով, նկարելուկներով, ոչ ստանդարտ լուծումներ պահանջող խնդիրներով եւ առաջադրանքներով եւ այլն եւ այլն։ Այդպիսի խնդիրներ ես իմ առջև դրեցի եւ կարողացա ստեղծել մի գիրք, որը ձեզ ցուցադրում եմ, այս գիրքն է ստեղծարար մտածողություն գիրքն է, որը բավականաչափ ստվար գիրք է, մոտ 500 էջանոց մեծադիր էջերով։ Այս գրքում ամփոփել եմ ես իմ 3 տարվա դասավանդման փորձը, բայց միաժամանակ 20 տարվա աշխատանքի արդյունք է սա, որով էլ հենց դասավանդում եմ ես։ Սա գրված է ուսուցիչների համար, աշակերտների համար, դեռևս կտեսնենք, կգրենք։ Հիմա, ինչ առաջադրանքներ, որ ստեղծարար մտածողությունից ինչ առաջադրանքներ, որ տրվում են, այդ առաջադրանքների ուղեկցող հիմնական հարցերը սրանք են. «Վայ, էս ինչ հեշտ էր, ինչպես գլխի չընկա, ինչպես չկռահեցի»։ Այսինքն, դրանք բարդ խնդիրներ թվում են առաջին հայացքից, բայց լուծումը իմանալուց հետո դրանք շատ պարզ են դառնում։ Որպեսզի շատ չերկարացնեմ, օրինակի համար ես ձեզ ցույց եմ տալիս հիմա մի թուղթ, խնդիրը ասեմ։ Խնդիրը այսպիսին է.
Օրինակ, ստեղծարար մտածողության խնդիրներից մեկը այսպեսի խնդիր է առաջարկում. Ինչպես 4-ից հանել 4 եւ ստանալ 8. Դե պարզ տրամաբանությամբ սա լուծել այդքան էլ հեշտ չէ, որովհետեւ տրամաբանորեն անհնար է մտածել 4-ից ինչպես հանել 4, որպեսզի ստանաս 8. Սակայն այստեղ պետք է կիրառել ստեղծարար մտածողությունը. Առաջին քայլը, եթե թրիչք տվեց ստեղծարար մտածողությունը, մնացած քայլերը արդեն տրամաբանորեն հնարավոր է շարունակել. Եվ այսպես այդ հարցը, ինչպես անել, որ 4-ից անել 4 եւ ստանալ 8. Հիմա ես ձեզ ցույց կտամ, դա պարզապես, թե ինչպես կարելի է 4-ից անել 4 եւ ստանալ 8. Ահա ձեզ ցույց եմ տալիս ես մի թուղթ. Սա 4 անկյուն ունեցող թուղթ է. 4 անկյուն, 4 անկյուն ունի. Այդ 4 անկյուններից տեսեք, ես հիմա հանում եմ մի անկյունը, կտրեցի, հանեցի, հանում եմ մյուս անկյունը, հանեցի, կտրում եմ մյուս անկյունը եւ կտրում եմ վերջին անկյունը. Այսինքն 4 անկյուններից ես կտրեցի, հանեցի 4 անկյուն եւ ստացա 8 անկյուն. Տեսեք ստեղծարար մտածողության ինչպիսի փայլուն նմուշ. Այսինքն պետք էր տրամաբանական կառույցներից, մտային կառույցներից մի պահ հեռանալ, կողքից նայել երևույթին եւ կարողանալ այսպիսի լուծում առաջարկել. Մտածողության իներցիայի հաղթարում, որ ասում ենք, դա ինչ-որ մի բարդ բան է թվում, իրականում մեջ առանձնապես բարդ բան չկա, մենք մտածողության իներցիայով էլ ապրում ենք, հենց որ հնարավոր չէ այլ կերպ, բայց եթե տեղը գալիս է, պետք է լինում, պետք է կարողանալ կանգնել մտածողության կարծրատիպը մի կողմ դնել եւ կարողանալ լուծել խնդիրը. Այսպեսի մի հետաքրքիր օրինակ բերեմ, Ալեքսանդր Մակեդոնացին արշավի ժամանակ իր նրան առաջարկեցին գորդյան հանգույցը քանդել. Մինչև Ալեքսանդր Մակեդոնացին գորդյան հանգույցը ոչ ոք չէր կարողացել քանդել, անկախ խճճված էր. Եվ Ալեքսանդր Մակեդոնացին պարզապես սուրը հանեց եւ կտրեց գորդյան հանգույցը. Ոչ ոք չէր արգելում գորդյան հանգույցը կտրել, բայց որովը մեկի մտքով չէր անցնում այդպես լուծել հարցը. Իսկ Ալեքսանդր Մակեդոնացին կարողացավ լուծել այդ հարցը այդ յուրօրինակ ձևով. Տեսեք, դրանից հետո բոլորի մտքով անցավ, ինչ հեշտ էր, ոնց գլխի չէինք ընկել. Հավասիկ, այսինքն այնց հետ գլխի ընկնելը, կռահելը, մտքի թռիչքն է, որը ապահովում է ստեղծարար մտածողությունը. Մեկ օրինակ բերեմ ևս. Կոլումբոսը, երբ որ մտավ սենյակ, տեսավ, որ ընկերները ուզում են հավքիթը ձուն, հավի ձուն գլխի վրա կանգնեցնել եւ չեն կարողանում սուր ծայրի վրա կանգնեցնել. Նա կարողացավ կանգնեցնել, ինչպես? Նա պարզապես մի փոքրիկ ջարդեց գլխիկը եւ գլխի վրա կանգնեցրեց. Դարձյալ Բա ինչպես գլխի չէինք ընկել, ինչպես կարողացավ անել, ինչքան հեշտ էր, այս բոլոր հարցերը սկսում են ուղեկցել անպայման, ոչ մեկի մտքով չէր անցել, ոչ ոք չէր արգելել, որ կարելի էր ձում ջարդել, բայց ոչ մեկի մտքով դա չէր անցել. Այսինքն կարևորը այստեղ ստեղծարար մտածողություն ցուցաբերելն է. Մեր հեքիաթների մեջ, մեր առածների մեջ, ասացվածքների, մեր բանալիսական նմուշների մեջ կան ֆանտաստիկ պարզապես նմուշներ ստեղծարար մտածողության համար. Ես մի օրինակ ձեզ կներկայացնեմ, քվանտականներին շատ-շատ ծանոթ օրինակ է. Սա հայ ժողովրդական հանելուկ է, որը հիմա ձեզ կներկայացնեմ եւ դուք նույնպես կհամոզվեք, թե ինչքան մեր ժողովրդը իմաստուն է եղել եւ կարողացել է այսպիսի զվարթ եւ ֆանտաստիկ հանելուկներ հորինել։ Հանելուկը այսպիսին է, խնդրում եմ ուշադիր լսել, գնատես տանը չի, ասա թող գա, գնացի տեսա տանը չէր, ասացի, ասաց կգամ, երևի եկավ, որ չեկավ, որ չգար, կգար։ Հիմա, երբ որ ես այս հանելուկը ներկայացնում եմ, բնականաբար դուք չեք կարողանա այն մարդիկ, ովքեր ծանոթ չեն այս հանելուկին, բնականաբար չեն կարողանա նույնիսկ մտաբերել, թե ես ինչպես ինչ ներկայացրի, այդ պատճառով մեկ անգամ եմ ասեմ, գնացի տանը չի, ասա թող գա, գնացի տեսա տանը չէր, ասացի, ասաց կգամ, երևի եկավ, որ չեկավ, որ չգար, կգար։
Երբ որ առաջին անգամ սա ես ներկայացնում եմ երեխաներին, բնականաբար երեխաները դժվարանում են պատասխանը գտնել, կռահել, թե ինչի մասին է խոսքը. Այդ պատճառով ես հուշումներ եմ անում. Հիմա նույնպիսի հուշումներ կանեմ նաև ձեզ. Ասենք, ասում եմ, որ երկխոսություն է այստեղ. Ոչ թե երկխոսություն են, երկուսը խոսում են իրար հետ. Եվ գնատես տանը չի, այն տանը ևս երկու հոգի կան, դա էլ է հուշում. Եվ երրորդ հուշումը, որ այս երկուսը մեծ եղբայրն է և փոքր եղբայրը, մեծ եղբայրը փոքր եղբորն է ասում դա, իսկ տանը այնտեղ հայր և որդի պիտի լինեն. Այսինքն մոտավորապես հանելուկի վրայից հանում եմ այն դիմակները, որոնք շատ վարպետորեն և գեղարվեստորեն դրել է հանելուկ կազմողը։ Հիմա ստացանք երկու պարզ դեպք, մեծ եղբայրը և փոքր եղբայրը այստեղ խոսում են և խոսում են մյուս տան, հոր և որդու մասին։ Այս հուշումից հետո արդեն սկսում եմ պատասխանների բազմազանությունը, ես հիմա ձեզ կներկայացնեմ պատասխանը և դուք կզգաք, թե ինչքան հեշտ էր հանելուկը, բայց բնականաբար նաև լավ թաքցրած էր։ Մեծ եղբայրը, փոքր եղբորը ասում է. Գնատես ընկերոջս հայրը տանը չի, ընկերոջս ասա թող գա։ Եղբայրը ասում է, գնացի տեսա, ընկերոջդ հայրը տանը չէր, ասացի, ասաց կգամ, երևի եկավ, որ չեկավ, որ չգար, կգար, արդեն շատ պարզ ստացվեց հանելուկը, այսինքն տեսեք, ինչքան հետաքրքիր, ինչքան շշմելու ձևով թաքցրել էին այդ ամբողջ իրադարձությունը և մարդ չէր կարող միանգամից գրխինքներ։ Այստեղ տրամաբանական մտածողություն, ես ստեղծարար մտածողություն ինչ-որ չափով հակադրված էին։ Տեսեք, հանելուկի մեջ ասում է, գնատես տանը չի, ասա թող գա, եթե տանը չի ինչպես ասի, գնացի տեսա տանը չէր, ասացի, ասաց կգա։ Այս բոլորը, տեսեք, անտրամաբանական են թվում առաջին հայացքից, բայց երբ որ թռիչքը կատարում ես, երբ որ գլխի ես ընկնում, ինչը, արդեն ամեն ինչ պարզվում է։ Մեկ օրինակ ևս ես ձեզ ցույց տամ, ստեղծարար մտածողության վերաբերյալ, ես երեխաներին ցույց եմ տալիս դարձյալ մի թերթի, տեսեք, գրված է երկու հայերեն «Ս» տառերը, իրար կողքի գրված է։ Հիմա դուք էլ մտովի պատկերացրեք այդ երկու տառերը, գրված է «Ս» «Ս»։ Սա առաջին հայացքից տեսնենք, թե ինչ է հնարավոր, ինչ է գրված նաև, եթե երևույթին այլ կողմից նայենք, ոչ ստանդարտ մտածենք, ինչ կարող ենք տեսնել այստեղ։ Այստեղ կարող ենք տեսնել, օրինակ, սեր, այստեղ գրված է սեր բառը, ինչու կզարմանաք դու, որտև երկու սե է, երկուսը հոգնակի է, հոգնակին ասում ենք սեր, ինչպես ասենք, քարեր, լճեր և այլը, այնպես են երկու սեերը, սեեր ստացվեց սեր, սեր բառը, կամ այստեղ գրված է երկու սե, այսինքն երկուս, այստեղ գրված է երկուս բառը, եթե նկատի ունենանք, որ սեն շրջված ոն է, իսկ ոյի անունը ոյ է, եթե շրջված լինի, ուրեմն նրա անունը կլինի ով, այստեղ գրված է սով բառը։ Այսինքն տեսեք, ստեղծարար մտածողությունը ցույց է տալիս, որ պետք է երևույթի առարկայի վրայից հանել ինչ-որ բաներ, կողքից նայել, անսովոր տեսանկյունից նայել, և դու կկարդաս կիմանաս շատ ու շատ այդ բաներ։ Շատ անկրկնելի են առաջադրանքները, այնպես չէ, որ մի առաջադրանքից փնջեր կան և դու կարող ես այդ փնջերը տալ ինչպես մաթեմատիկայի մեջ, ասենք որոշակի տեսակի խնդիրներ կան, այդ խնդիրների փնջերը տալիս ես և երեխաները վարժվում են։ Այստեղ հնարավոր չէ, բոլոր խնդիրները, բոլոր առաջադրանքները գրեթե անկրկնելի են, այսինքն որևէ մեկի լուծումը դեռ չի նշանակում, որ դու կարող ես հաջորդել լուծել, բայց այստեղ ինչն է էական, էականն է, որ քո մեջ առաջանում է, երեխայի մեջ առաջանում է այդ տիպի խնդիրներին լուծելու հնարավորության պատկերացում, այսինքն դու ստեղծում ես մի միջավայր նրա մեջ, որ նա կարող է այլ կերպ մտածել, երևույթին այլ կողմից մոտենալ, անսովոր մոտենալ, կողքից նայել, լատերալ մտածողություն դրսևորել։ Այսքանը ներածական առումով, հիմա ես այդ զրույց հանելուկներից մեկը կներկայացնեմ, թե ինչպես է զրույց հանելուկով հնարավոր երեխայի մեջ ստեղծարար մտածողություն ձևավորել և զարգացնել։
Զրույցներից մեկը ես պատասխանը նաև կասեմ ձեզ, իսկ մյուսը կթողնեմ որպես տնային առաջադրանք։ Եվ այսպես զրույցներից մեկը ինչպես փրկվեց մանդարինը։ Մանդարինը այստեղ նկատի ունեմ Չինաստանի մանդարին ասում էին իշխաններին։ Չինաստանում կային շատ մանդարիններ եւ մանդարիններից մեկը շատ մարդասեր էր, ժողովրդասեր էր, ժողովրդը շատ էր սիրում իրեն, շատ էր հարգում եւ մնացած մանդարինները նախանձում են այս մարդուն եւ բամբասում են, չարախոսում են կայսրի մոտ, որպեսզի կարողանան ազատվել իրենից եւ ժողովուրդը նրան որպես օրինակ չբերի։ Շատ ծանոթ պատմություն է, բնականաբար բոլոր երկրներում էլ այդպես լինում են եւ իսկապես այնքան են չարախոսում, որ կայսրը որոշում է, որ պիտի կախի այդ մանդարին, քանի որ նա պետական դավաճան է, դավաճանել է եւ այլն։ Բայց քանի որ ժողովուրդը շատ էր սիրում մանդարինին, որպեսզի ժողովուրդը չնբոստանա, չնդվզի այդպիսի անօրինակ վճռի դեմ, որոշում են, կայսրը որոշում է այսպես անենք, տոպրակի մեջ կգցենք երկու թերթիկ, մեկի վրա գրված կլինի մահ, մեկի վրա գրված կլինի կյանք։ Եթե կյանքը հանեց, ուրեմն կներենք, եթե մահը հանեց, ուրեմն նրան մահապատժի կենթարկեն։ Բայց մանդարինները, քանի որ շատ էին ուզում, որ ազատվեն իրենից, կաշառում են այդ պահակներին եւ այնտեղ գրում են երկու թղթի վրա էլ գրում են մահ, այսինքն որ թուղթն էլ հանի, ինքը մահապատժի կենթարկվի։ Պահակներից մեկը այդ լուրը հասցնում է մանդարինին, որը բանտարկված էր, հասցնում է մանդարինին եւ ասում է, որ այսպես է արել, այսպես են որոշել։ Մանդարինը սկզում շատ է տխրում, բայց հետո երկար մտածելուց հետո, ստեղծարար մտածելուց հետո նա կարողանում է գտնել լուծումը, ինչպես կարող է նա հրկվել։ Հիմա ես այսպես ասելուց հետո երեխաներին սկսում եմ հարցնել, թե ինչպիսի լուծում են նրանք կարողանում առաջարկել, ինչ մտածեց մանդարինը, որ կարողացավ առավոտյան փրկվել։ Եվ տարբեր պատասխաններից հետո մենք հանգում ենք ճիշտ եզրակացության եւ որպես կանոն ասեմ, երեխաները կարողանում են գտնել ճիշտ պատասխանը, շատ լավալի է։ Այժմ այստեղ ինչն է էականը։ Ստեղծարար մտածողություն դրսևորում է այն մարդը, ով որ կարողանում է մտածել ոչ թե այն թղթի մասին, որը ինքը հանելու է տոպրակից, այլ այն թղթի մասին, որը մնում է տոպրակի մեջ։ Այստեղ ստեղծարար մտածողության դրսևորում է։ Այսինքն դու պիտի մտածես, սովորաբար բոլորը սկսում են մտածել այդ թուղթը հանելու, հանած թղթի մասին եւ չեն կարողանում լուծումը գտնել։ Իսկ երբ որ մեկը սկսում է մտածել այն թղթի մասին, որը մնաց տոպրակի մեջ, արդեն լուծումը գտնում է։ Իսկ լուծումը այսպեսին է. մանդարինը հանում է թղթերից մեկը, կարդում է եւ կուլ է տալիս։ Դատավորն ասում է ինչեր, ասում է նայեք մյուս թուղթը ինչեր, դուք կհասկանաք թե ինչեր, ինչն եմ ես կուլ տվել։ Մյուս թուղթը բացում են, այնտեղ գրված էր մահ։ Բնականաբար ասում է ես կյանքն եմ կուլ տվել։ Այսինքն ավելի ովքեր որ ուզում էին վատություն անել իրեն, նույնիսկ լավություն ստացվեց եւ մանդարինը կարողացավ փրկվել կախաղանից իր ստեղծարար մտածողության շնորհիվ։ Այժմ երկրորդ զրույցը, որը մնում է տնային առաջադրանք, երկրորդ զրույցը այսպիսին է. պատերազմներից մեկի ժամանակ թշնամին գերեվարում է հակառակորդի արքայազնը։ Եվ իմանալով, որ նա արքայազն է, դարձավ ուզում են նրա գլուխը կտրել։ Ստացվեց երկու անգամ նույն բանն են պատմում, էլի գլուխ կտրելու մասին, բայց դա ոչինչ։ Արքայազնը վերջին պահին ասում է. ես խնդրում եմ ինձ մի բաժակ ջուր տվեք, դա իմ վերջին ցանկությունն է։ Ես այդ մի բաժակ ջուրը խմեմ, հետո ինչ ուզում եք արեք։ Բաժակով ջուրը բերում են, գավաթով ջուրը բերում են, արքայազնը դնում է շրթունքներին գավաթը ու չի խմում։ Ասում են, ինչու՞ չես խմում, ասում է, ես ճիշտ ասած լսել եմ, որ դուք այնքան դաժան եք, որ ես հենց այս ջուրը խմեմ, այս գավաթի ջուրը խմեմ, այդ խմելու ընթացքում դուք իմ գլուխը կկտրեք։ Չէ, ինչ ես ասում, այդպիսի բան չի լինի, ասում է հրամանատարը։ Չենք կտրի, այդպիսի բան չենք անի մենք։ Չէ, ես չեմ հավատում, դե խնդրում եմ, ես ամբողջ զորքի առաջ դու խոստացի, որ ես մինչև ես գավաթի ջուրը չխմեմ, դու ինձ չեք գլխատի։
Հրամանատարը ասում է, ես խոստանում եմ, որ մինչև այս գավաթի ջուրը դու չխմես, ես քեզ չեմ գլխատի։ Այդ բանից հետո, ասելուց հետո, արքայազնը ինչ-որ մի գործողություն է անում, որից հետո հրամանատարը արդեն չի կարողանում գլխատել իրեն։ Այ ինչ է անում արքայազնը։ Պետք է ճշգրիտ պատասխանել այս հարցին, ստեղծարար մտածողություն ցուցաբերելով եւ տնանավանորեն շարունակելով։ Սա համարենք առաջին փոքրիկ դասը, լավ մնացեք սիրելիներ, սպասում եմ ձեր պատասխաններին։ Իսկ դուք ձեր պատասխանները կարող եք ուղարկել, ես հիմա ցույց տամ, այս հասցեով կարող եք ուղարկել էլեկտրոնային հասցեով, որը դուք տեսնում եք այս թղթի վրա։ vas.zorayr@gmail.com Ստեսություն։